Շանթ Digital TV, ներբերնիր և դիտիր ամենօր։ Բյուջեի եկամուտներն ավելացել են 25.1%-ով, վարչապետ Փաշինյանը հիշեցրել է իր նախկին խոստումների մասին։ Տարածվի արդյոք Ալավանի փորձը Հայաստանի մյուս գյուղերում, Ռոբերտ Ղուկասյանը կդառնա վարչապետի խորհրդական։ Ավտոմաքսատունը կտեղափոխվի Գյումրի, ինչով է պայմանավորված կառավարության կայացրած որոշումը։ Պետեկամուտների կոմիտեի և ազգային անվտանգության ծառայության համագործակցության մասին կառավարության նիստից հետո Դավիթ Անանյանը զրուցել է լրագրողների հետ։ Ով պետք է պաշտպանի վերգետնյա հեռարձակողների իրավունքները, ներկայացվել են նորաստեղծ ասոցիացիայի անելիքները։ Վերջին շրջանի ներքաղաքական զարգացումները, հեռանկարի տաղավարում քաղաքագետ Արմեն Վարդանյանն է։ Ազգային անվտանգության ծառայության բացահայտումը, վնասազերծվել է ապօրինի միգրացիայով զբաղվող հանցավոր խումբ։ Պուտինը չի մերժել, բայց և չի ընդունել Թրամփի օգնության առաջարկը, Ռուսաստանում շարունակվում են անտառային հրդեհները։ Բարև ձեզ, Շանթ հեռուստաընկերության եթերում հորիզոնն է։ Այսօր առավոտյան վարչապետը հերթական գրառումն է արել Facebook-ում։ Նիկոլ Փաշինյանը գրել է, որ 2019 թվականի առաջին կիսամյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ պետական բյուջեի եկամուտները ավելացել են 25.1%-ով կամ 152 միլիարդ դրամով։ Կառավարության ղեկավարը նշել է, որ դրա արդյունքում հունիսի 1-ից միջինը 10%-ով բարձրացել է զինծառայողների աշխատավարձը, սեպտեմբերի 1-ից 10%-ով կբարձրանա մոտ 38,000 ուսուցիչների աշխատավարձը, 2020 թվականի հունվարի 1-ից էլ 10%-ով կբարձրանան կենսաթոշակները։ Բացի այդ, հավելյալ 7 միլիարդ 400 միլիոն հատկացվելու է ճանապարհաշինությանը, 10 միլիարդ դրամ սուբվենցիոն ծրագրերով հատկացվելու է համայնքներին, 3 միլիարդ դրամ էլ հատկացվելու է երկրաշարժից բնակարան կորցրած այն քաղաքացիների բնակարանային խնդիրները մեկ ծրագրով լուծելու համար, որոնց նկատմամբ պետության ունեցած պարտավորությունները դե յուրե արձանագրված են։ Timeland գիտաուսումնական հիմնադրամի տնօրեն Ռոբերտ Ղուկասյանը կնշանակվի վարչապետի խորհրդական։ Արձակուրդում գտնվող Նիկոլ Փաշինյանը ազատ ժամանակն օգտագործելով 3 այցելել է Գեղարքունիքի մարզի 2 համայնքներ՝ Կալավան և Դպրաբակ։ Կալավանը զբոսաշրջային կենտրոն է դարձել հենց Ռոբերտ Ղուկասյանի ջանքերով։ Այս նամփոփելով վարչապետը Facebook-յան էջում գրել է. «Մեջբերում եմ։ Պայմանավորվեցինք, որ նա 1-2 ամսվա ընթացքում կավարտի ընթացիկ գործերը և կնշանակվի վարչապետի խորհրդական Կալավանի փորձը Հայաստանի այլ գյուղերում տարածելու առաքելությամբ»։ Հավա, ուղակի միացրեք ծանկացած բան։ Իմի չարվոց ասեմ, համոզված եմ մեր հազարավոր տների տանիքներում եսպիսի նվագարկի չկա, որը կամ մի մասա։ Մենակ հանկար չկաշիս ասկապի։ Շուշան, հելա արի։ Համոզված եմ մեր բազմաթիվ տաներում պես է, ես եմ ամենակարևորը դա ռեսուրսներն են։ Մենք ուղղակի փորձեցինք հասկանալ ինչ ունենք ու պարզվեց, որ մենք այնքան ռեսուրս ունենք։ Ինչ, օրինակ, ինչ ունենք։ Դա բնական եւ մարդկային։ Օրինակ, ինչ ունենք։ Ունենք մարդիկ, ունենք կանայք, ովքեր որ անտառից այնքան բույսեր ուտելու բույսեր գիտեն, քանի որ փախստականաբնակ ենք, տարբեր տեղերից մարդիկ եկել են եւ իրենց այդ դա ինչ ռեսուրս է, ասում եմ, բացատրեք, ինչ դա ինչ ռեսուրս է։ Ռեսուրսը ոսկին չի, փողը չի։ Դա ոսկուց ավելի թանկ է։ Ինչի՞ խի ավելի։ Որովհետեւ երբ որ դա հավաքում ենք, դա դառնում է անտառային խոհանոց եւ դա 100-ից ավելի ճաշատեսակներ են անտառից, որոնք մեծ մասը մոռացված են։ Որոնք կարող են հազարավոր եւ միլիոնավոր հեռահաղական դոլարներ բերել մտքերը։ Միանշանակ, եթե դա մենք ավելի բարձր մակարդակի վրա դարձնենք, ամենադժվարն արել ենք դա
մարդկանց մտքի հեղափոխությունն է, իսկ մնացածը տեխնիկական բաներ են, ճանապարհ կլինի, չգիտեմ, լուսավորություն կլինի եւ այլն, դրանք արդեն բնական տենդենց է, պիտի գնա, բայց կարևորը նաեւ որ նախ եւ առաջ մեր երեխաները ուրախ են, որ այստեղ են եւ իրենք մտածում են իրենց գյուղի մասին, զարգացման։ Ուղի եթերի վերնագիրը կարծեմ դրել եմ անհատական ջանքի մասին։ Եվ նկատի եմ ունեցել, թե ոնց կարող է մի մարդը ընդամենը ունենալով իդեա, գաղափար, պատկերացում, կարող շատ բան փոխի իր եւ իր համագյուղացիների եւ մեծ հաշվով նաեւ երկրի կյանքում։ Ես համոզված եմ, որ մեր հեղափոխությունն էլ ունի տնտեսական հիմք եւ այդ տնտեսական հիմքը այն է, որ այս կարգի տնտեսությունները Հայաստանում արդեն եկել էին, հասել էին մի տեղ, որտեղ օլիգարխիան իրենց խանգարում էր կամ պիտի խանգարեր հետագա զարգացման համար։ Դրա համար Հայաստանում հեղափոխությունը տեղի ունեցավ եւ դրա համար է հիմա Հայաստանում տնտեսական հեղափոխություն տեղի ունենում։ Մենք դա հզոր ուժ է, իսկ դրա մեջ ապրող բնակիչները, դրանք մեծագույն արժեքներ են, դրանք այնքան կարևոր արժեք են, որ դրանից ավել մենք չպետք է դիտարկենք։ Իդեպ Ռոբերտ Ղուկասյանը այսօր Facebook-ում գրել է, որ վարչապետի այցը Կալավան կարող էր պատկերացնել եւ սպասում էր, բայց այն, որ վարչապետը այդպես կարձագանքեր յուղի զարգացման կոնցեպցիային, չէր սպասում։ Նա շնորհակալություն է հայտնել Նիկոլ Փաշինյանին վստահության համար։ Հայաստանի կառավարությունը հավանություն է տվել ավտոմաքսատունը Երևանից Գյումրի տեղափոխելու նախագծին։ Մաքսատան համար հատկացվելու է Գյումրիում Պաշտպանության նախարարության ենթակայության տակ գտնվող 21.5 հեկտար մակերեսով տարածքը։ Պետեկամուտների կոմիտեն կառավարությունից խնդրել է 181 միլիոն դրամ։ Մի շատ կարճ նախապատմություն անեմ, որտեղ նախագիծը, որը որ ներկայացրել ենք ձեր քննարկմանը, կապված է 20 թվականի ապրիլ ամսին վարչապետի կողմից ավտոմաքսատան Նորագավիթի ավտոմաքսատուն այցի շրջանակներում տրված հանձնարարականի հետ, եթե հիշում եք, հանձնարարություն եղավ ավտոմեքենաների մաքսային ձևակերպման գործառույթը, այլ կերպ ասած ավտոմաքսատունը Գյումրի տեղափոխելու վերաբերյալ ներկայացնել առաջարկություն։ Մենք առաջարկ ներկայացրեցինք ավելի համապարփակ, ըստ որի առաջարկեցինք, որ արտաքին տեսական գործունեության սպասարկման կենտրոն կառուցվի Գյումրիում, որն այդ թվում նաև իրականացնի ավտոմեքենաների մաքսային ձևակերպման գործառույթն ամբողջությամբ։ Այնուհետև հավանության արժանանալուց հետո ԱՏԳ սպասարկման կենտրոնի կառուցման գաղափարը տեղ գտավ Պետական Եկամտների Կոմիտեի հնգամյա ռազմավարական զարգացման և վարչարարության ծրագրում, եւ ըստ էության այժմ մենք ձեր դատին ենք ներկայացնում, եթե կարելի այդպես ասել, արտաքին տեսական գործնական սպասարկման կենտրոնի մեկնարկը հայտարարող կամ մեկնարկը ազդարարող, այնուամենայնիվ ավտոմաքսատան գործառույթը առաջնահերթ տեղափոխելու նախագծի հետ, որը նաև պայմանավորված է ԵԱՏՄ անդամ չհանդիսացող երրորդ երկրներից աննախադեպ ավտոմեքենաների ներկրման ծավալների կտրուկ աճի եւ սպասվելիք աճի վերաբերյալ մեր գնահատականների։ Խնդիրը կանում է նրանում, որ այսօրվա մեր ունեցած հնարավորությունները, թե ենթակառուցվածքային, թե մարդկային հնարավորություն չենք ունենալու սպասարկենք աննախադեպ սպասվող ծավալները, դրա համար մենք շատ հրատապ եւ շատ արագ ձեռնարկել ենք այս նախագիծը վարչապետի հանձնարարությամբ։ Նախագծով մենք խնդրում ենք 181 միլիոն դրամ նախատեսել, որից շուրջ 41 միլիոնը նախատեսված է մեկ անձի գնում կատարելու միջոցով նախագծա նախահաշվային աշխատանքներ ծառայությունների ձեռքբերման, երկրաբանական հետախուզական ձեռքբերումների ծառայությունների ձեռքբերման եւ գեոդեզիական կամ այլ կերպ ասած հողի հիմքի ուսումնասիրման ծառայությունների ձեռքբերելու հետ կապված 140 միլիոն նախատեսվում է վարչական սարքավորումների ձեռքբերման եւ ընդհանուր բնույթի այլ ծառայությունների ձեռքբերմանը, որը կիրականացվի ընդհանուր գնումների մասին օրենքի շրջանակներում, այսինքն ընդհանուր կարգով մրցույթի միջոցով։ Մեր նախնական հաշվարկներով ընդհանուր գործառույթի տեղափոխման հետ կապված շինարարական եւ ընդհանուր նախագծի մոտավորապես հաշվարկված արժեքը շուրջ 2.2 միլիարդ է, ըստ էության մենք այսօր ազդարարում ենք մեկնարկը, խնդրելով 181 միլիոն տրամադրել
նախագծի իրականացման համար։ Եվ այսօրվա օրակարգային չզեկուցվող հարցերից 27-րդ հարցը վերաբերում էր անմիջականորեն նաև այս նախագծին, որ նաև հատկացվում է պետական եկամուտների կոմիտեին, պաշտպանության նախարարության տնօրինման տակ գտնվող համապատասխան տարածքը շուրջ 21.5 հեկտար ընդհանուր մակերեսով։ Նախագծանախահաշվային աշխատանքները պատրաստ լինելուն պես պետական եկամուտների կոմիտեն հրատապ կերպով նախագիծ կներկայացնի կառավարություն արդեն փաստացի շինարարական աշխատանքների ֆինանսավորման համար։ Ես ամենուր ասում եմ այդ մաքսատան կողքով, ուրեմն շատ եմ խնդրում ուշադիր լինել հակարտային տեսանկյունից այնտեղ։ Ուրեմն կուտակում է մեթենաների սարսափելի մեծ քանակությամբ։ Եվ մեթենաներից մեթի հետ հանգարս մի բան պատահեց, այնտեղ մեծ բան կունենանք, մեծ աղետ։ Ոչ թե հրդեհ կլինի, այլ աղետ կլինի, որտեղ այդ կամ ժողովուրդ այնտեղ հավաքվում։ Երևի այնտեղ պետք է հեռու կանեն։ Երևի շուտ բան պետք է մտածվի դրա մասին։ Շատ լավ որ տանում են Գյումրի, տանում են մյուս տեղերը, որտեղ դա կթեթևացնի տոքսը։ Եվ ընդհանրապես իմ խնդրանքը սպարում փոխշապետ։ Այն տեղերը, որտեղ որ մարդկանց մեծ քանակություն հավաքում, հարգավոր է անընդհատ դրանք տանել քաղաքից դուրս։ Անընդհատ հարգավոր է տանել այնպիսի տեղեր, որտեղ ազատ տարածություններ են։ Տեսեք, պաշտպանության նախարարության հին շենքը, կամ ասեք այդ ձևի բաներ, որոնք կարող էին օգտակար լինել օգտագործելու համար այսպիսի բաներին, որը շատ նեղ է ճանապարհը։ Ճանապարհի երկու կողմ մեթենաներ են կանգնած, թե չէ, երկաթգծի ամբողջ երկայությամբ մեթենաներ են կանգնած, ներսնել էլ չասած, թե ինչ է կատարվում, և մարդիկ, և մեթենաներ։ Այսպիսի բաներ շատ կա։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ այսօր զրուցել է պետեկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանը։ Նա մեկնաբանել է մի քանի օր առաջ կոմիտեի 3 աշխատակիցների կողմից ադամանդի ներկրմամբ և վաճառքով զբաղվող ընկերության տնօրենից 1 միլիոն դրամ կաշառք պահանջելու դեպքի բացահայտումը։ Անանյանն ասել է, որ համագործակցում է ազգային անվտանգության ծառայության հետ, առանձին դեպքերում գործում են ներքին անվտանգության ռեսուրսներով։ Ես զանգահարել եւ շնորհակալություն եմ հայտնել ազգային անվտանգության ծառայության տնօրենին, որովհետեւ իրենց աշխատանքով մենք մաքրվում ենք։ Մենք ինքնամաքրմամբ եւ մեր ցանկացած օժանդակություն, որ մենք ունենանք այդ պրոցեսում, մենք կողջունենք։ Բայց ասել, որ տեսեք, մենք ասում ենք համակարգային կոռուպցիա չկա, բայց արդեն մենք այդ արտահայտությունը չենք ուզում անենք։ Մենք ասում ենք, չկա համակարգային կաշառակերություն, չկա համակարգային կոռուպցիա, բայց վստահ եմ, որ հանրության մոտ մենք էլ ենք լսում, մեր ծառայություններն էլ են վերում, որ այո, կան կաշառակերության առանձին դեպքեր, առանձին դրսևորումներ, որոնց դեմ մենք պետք է ուղղակի անաչառ պայքար մղենք ու չդադարենք պայքար մղելուց։ Եվ տեսեք, խնդիրը նա չէ, որ մենք ունենք կամ չունենք կաշառակերության դեպքեր, մենք խնդիր ենք անում, որ մենք ունենք այդպիսի կարողություն կաշառակերության դեմ պայքարելու, կարծում եմ, որ այդ կարողությունն ունենք, նաև հանրային, նաև քաղաք հասարակության եւ հանրության օժանդակության միջոցով։ Մի քանի հերարցակողներ հիմնադրել են Վերգետնյա հերարցակողների ասոցիացիա հասարակական կազմակերպությունը։ Նոր ձևավորված մարմնի հիմնական նպատակը հերարցակողների իրավունքների պաշտպանությունն է, ինչպես տեղական, այնպես էլ միջազգային ասպարեզում, օրենսդրական բացերի լրացումը եւ ընդհանրապես այն խնդիրների լուծումը, որոնց բախվում են հերարցակողները։ Նորաստեղծ մարմնի ներկայացուցիչները այսօր հանդիպել են լրագրողների հետ, խոսել իրենց անելիքների մասին։ Նրանք նաեւ դժգոհել են, որ հեռուստատեսության եւ ռադիոյի մասին նոր օրենքի նախագիծը չի քննարկվել շահագրգիռ կողմերի հետ։ Նա բովանդակային քննարկման դաշտ մտնել օրենքի նախագծի շուրջ մի քանի պատճառով, նախ ինձ գուցե գոյություն ունի, սակայն ես ձեռքիս տակ այդպես էլ չկարողացա գտնել հայեցակարգ։ Եթե մենք ինչ-որ մի խնդիր ուզում ենք լուծել, ինչ-որ օրենք են գրում, պիտի ինչ-որ խնդիր ունենանք, որ այդ օրենքով այդ խնդիրը լուծենք։ Այդ խնդիրները պետք է ֆիքսվեն հայեցակարգում, ինչ ունենք մենք, ինչ խնդիրներ կան ու ինչպես պետք է լուծենք։ Հետո հայեցակարգի հիման վրա ըստ իս պետք է մշակվեր օրենքը։ Գուցե եթե խոր ուսումնասիրենք, լավ բաներ կա, ես չեմ ուզում միանշանակ կարծիքներ տալ, բայց արդեն իսկ գոնե ձևական մասով ես խնդիր տեսնում եմ, քանի որ ըստ էության պատշաճ քննարկում չի իրականացվել շահագրգիռ անձանց հետ։
գուցե կոմունիկացիոն խնդիրներ են եղել կամ այլ խնդիրներ, բայց ունենք փաստ, որ այսօր այս համայնքը մտահոգված է, որ օրենքը մշակելիս իրենց խնդիրները հաշվի չեն առել։ Հետևաբար ավելի նպատակահարմար կլիներ, որպեսզի այս օրենքը բավականին լուրջ ուսումնասիրվեր, ինչպես նաև բացի, հա, օրենքը կարդալուց նաև հայեցակարգային խնդիրները նախ օրենսդրական նախաձեռնություն իրականացնողների կողմից մեզ ներկայացվեն, որպեսզի այդ համատեքստում հասկանայինք ինչքանով է արդյունավետ այս օրենքի կիրառելիությունը։ Առաջին հայացքից այո, կան դրույթներ, որոնք ինձ համար անընդունելի են, սակայն միանշանակ գնահատականներ տալու համար պետք է ժամանակ, և կարծում եմ օգոստոս ամսին այսպիսի քննարկում իրականացնել, այսպիսի փաթեթի շուրջ, հա, այսպիսի օրենքի մասով, բնականաբար բոլորիս էլ հասկանալի է, բոլոր հեռուստաընկերություններում, ռադիոընկերություններում մարդիկ գտնում են արցակուրտային ռեժիմում, և հետեւաբար արդյունավետ քննարկում չի կարող լինել։ Դրա համար կարծում եմ, որ նպատակահարմար կլինի նախ որոշակի ժամանակահատված տրամադրել, որ հասկանանք դա ինչ օրենքի նախագիծ է ներկայացվել, ներկայացնեն ինչ են ուզեցել այդ օրենքով լուծել, որից հետո մեր պատշաճ գնահատականը տանք։ Թեպետ արդեն իսկ ինչպես գործընկերներս նշեցին, կան ակնհայտ խնդիրներ, որ ինձ համար ևս անընդունելի են, սակայն կրկնվեմ, բովանդակային առումով քննարկումը այս պայմաններում կարծում եմ, որ այդքան էլ ճիշտ չի լինի, քանի որ մենք չգիտենք ինչ խնդիր են ուզեցել իրենք լուծել, նախ հասկանանք ինչ խնդիր են ուզեցել լուծել, հետո նոր հասկանանք այդ օրենքը պետք է թե պետք չէ։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ, թե քիչ անց ինչ ենք ներկայացնելու Շանթ Նյուզի եթերում։ Վերջին շրջանի ներքաղաքական զարգացումները, հեռանկարի տաղավարում քաղաքագետ Արմեն Վարդանյանն է։ Ազգային անվտանգության ծառայության բացահայտումը, վնասազերծվել է ապօրինի միգրացիայով զբաղվող հանցավոր խումբ։ Պուտինը չի մերժել, բայց և չի ընդունել Թրամփի օգնության առաջարկը, Ռուսաստանում շարունակվում են անտառային հրդեհները։ Նշված թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունն այժմ այսքանն է։